Պարոն Սողոմունյան 3 լուր տարածված, որ Ռոբերտ Քոչարյան տեղափոխել է Կրկինից Միլիոն Բժշկական Կենտրոն, առողջական վիճակի մասին եւ ինչ մանրամասներ։ Գիտեք, մանրամասների չեմ տիրապետում տարբեր պատճառներով, նախ քանի որ դրանք այսպես ասած անձնական, հա, տվյալներ են, այսինքն բժշկական այս դեպքում կոնկրետ տվյալներ են։ Գիտեմ, որ զգացողությունը լավ է, գիտեմ, որ ուրեմն առանձնապես խնդիրներ չկան, այսինքն լուրջ առողջական խնդիրներ չկան, օրերի հարց է, կազդուրվելու է եւ ուրեմն հիվանդանոցից գնա։ Գիտեք, ես վստահ չեմ, որ նոր վիրահատություն է եղել, ուղղակի պետք է տեղեկանամ։ Ես ենթադրում եմ, որ եղել է, բայց պետք է տեղեկանամ եւ իհարկե լրացուցիչ կտեղեկացնեմ անպայման, թե կամ ես կամ գրասենյակի հաղորդագրությամբ անպայման կտեղեկացնենք, թե ինչպես է իրացվում։ Այսինքն հնարություն չեք ունեցել կապ հաստատել, այսինքն ուզեցել եք իմանալ, չեք կարող։ Այսպես ասեմ, ես իրավունք չունեմ կապ հաստատել նախագահի հետ, ելնելով իր այսօրվա ապօրինի կալանքից, հա, այսինքն այնուամենայնիվ իրավունք չունեմ։ Հետևաբար տեղեկություններս մի փոքր ուշանում են, այսինքն իմանում են փաստաբանների միջոցով եւ ասենք հարազատների միջոցով, որոնք որոշակի առնչություն ունեն, իրավունք ունեն օրենքով թույլատրված։ Դրա համար, եթե նկատել եք, մի փոքր մեր տեղեկությունները ուշ են գնում, նույնիսկ այսպես աշխատանքային մանրամասն ասեմ, որոշակի հերագրեր ցավակցական կամ շնորհավորական, որոնք հղում են նախագահի անունից, խնդիր ունենք նախ իրեն տեղեկացնել տեղի ունեցածի մասին, հետո ստանալ իր արձագանքը, հետո նոր տարածել, այսինքն մի փոքր ժամանակային խնդիր է, անպայման կտեղեկացնեմ, եթե նոր վիրահատություն է եղել կամ մանրամասներ լինեն, անպայման կտեղեկացնեմ։ Պարոն Սողոմունյան, կալանքից ազատելու հարցը քննարկելու դատավոր Մխիթար Պապոյանը ինքնաբացարք այդ ներսես համար սпасելի էր նրա ինքնաբացարքը եւ գործում ակագրվել է նոր դատավորի, այս դատավորից ակնկալիքներ ունեք։ Գիտեք, քանի որ այս գործի վերաբերալ այլևս ապացուցելու բան չկա, քանի որ դերևս մարդ չի մնացել, կարծում նաեւ դատավորների շրջանում, որ չհասկանա, որ սա բացարձակ ապօրինի ոչ մի հիմք չունեցող կալանավորում է, դրա համար դատավորները չեն ուզում գլխացավանքի մեջ ընկնել եւ բացարձակ են վերցնում, որպեսզի այդ գործը չքննեն, որովհետեւ քննելիս կամ տինկնես հսկայական ճնշումների տակ եւ ստիպված լինես կայացնել ապօրինի որոշում, կամ երևի թե ավելի լավ է չքննես։ Ես չեմ հիշում որևէ դեպք, երբ որևէ հարցով, որևէ գործով 6 կամ 7 դատավոր բացարձակ վերցրած լինի։ Ուղղակի սա աննախադեպ մի բան է։ Ես կարծում եմ, սա լավագույն ցուցիչն է, թե ուրեմն ինչ վիճակում է իրավակարգը Հայաստանում եւ ինչ հրաշալի բարեփոխումներ են իրականացնում դատաիրավական մեր օրվա իշխանությունը։